Բարև ձեզ։ Ես բժիշկ ալերգոլոգ Մարիա Մովսիսյան։ Այսօր կխոսենք հազի մասին։ Հազը պաշտպանական ռեֆլեքս է, որը օրգանիզմը օգտագործում է մաքրելու շնչուղիները և թոքել այնպիսի մաստիկներից, ինչպիսիք են ծուխը, ալերգենները, փոշին։ Սակայն պետք է հիշել, որ այն նաև կարևոր ախտանիշ է տարբեր հիվանդությունների, այդ թվում ալերգիկ խնդիրների և մասնավորապես ասթմայի ախտորոշման համար։ Ասթմայի մասին կարող ենք մտածել, եթե ունեք երկարատև չոր հազ, կամ գիշերը արթնանում եք հազի պատճառով, եթե ունեք ուղեկցող ալերգիկ խնդիրներ, ինչպես օրինակ ալերգիկ ռինիտը, կամ եթե ձեր գանգատները սրվում են հատկապես գարնան և ամպան ամիսներին, եթե ձեր հազը ուղեկցում է հեվոցով, դժվարացած շնչառությամբ կամ կրծքապանդակում սեղմոցի զգացումով։ Ասթմայի ախտորոշման կարևոր մեթոդը սպիրոմեթրիան, որը թույլ է տալիս գնահատելու շնչառական ֆունկցիան։ Ուստի, եթե ունեք երկարատև անբացատրելի հազ, որը տևում է 3 շաբաթից ավելի և վերոնշյալ գանգատներից որևէ մեկը, ապա կարևոր է դիմել ալերգոլոգին։